Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի 2022 թվականի հոկտեմբերի 6-ին կայացած հանդիպումից հետո կողմերը հայտարարություն են տարածել։ Այդ հայտարարության մի կետում ասվում է. Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը, ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջական ու ինքնիշխանությունը։ Մյուս կետում ասվում է, Հայաստանն իր համաձայնությունը հայտնեց խրախուսելու ԵՄ քաղաքացիական առաքելությունը Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով։ Ադրբեջանը համաձայնեց համագործակցել նշյալ առաքելության հետ այնքանով, որքանով որ առնչություն կունենա։ Նկատենք, 3 մինչև այս հանդիպումն իր առաջարկներ ներկայացնելու մասին հայտնել էր պաշտոնական Մոսկվան։ Մասնավորապես, ՌԴ արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտնել էր, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ պայմանագրի կնքման համար Ռուսաստանի Դաշնության համապարփակ առաջարկները փոխանցվել են Հայաստանին եւ Ադրբեջանին։ Սակայն ռուսական կողմի առաջարկների մասին մանրամասներ այդպես էլ չեն նշվել եւ դատելով երեկվա հայտարարությունից դրանք բնականաբար չեն ընդունվել։ Իսկ ինչ առաջարկների մասին է խոսքը։ Արմլուրի տեղեկություններով պաշտոնական Մոսկվան առաջարկել է Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով տեղակայել կամ ռուս կամ ՀԱԲ քաղաքացիական առաքելություն։ Այս առաջարկին սակայն Հայաստանը դեմ է եղել, Ադրբեջանը ոչ այնքան։ Մյուս կետով էլ Ռուսաստանի Դաշնությունը առաջարկել է չճանաչել Արցախը որպես Ադրբեջանի մաս, սակայն տևական ժամանակով մոռանալ Արցախի որևէ կարգավիճակի մասին։ Հավելենք, որ Պրահայից Նիկոլ Փաշինյանը մեկնելու է Սանկտ Պետերբուրգ, Հայաստանից Ռուսաստանի Դաշնությունը մեկնում նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությունը։